ստացվեց ինձ մոտ, ես կարողացա հաղթել Եվրոպայի առաջնությանը այս տարի, մինչև 23 տարեկաների Եվրոպայի չեմպիոն դարձա։ Իսկ հրապարակի հետ կապված, որ բացօթյա է, խնդիրներ է առաջացել, անձրևի հետևանքով վնասված է պալատնոն, նկատելի է, որ հիմա Երևանի փողոցներում շատ են վարում հեծանիվներ ու առողջ ապրելակերպ են, հիմա նաև 3-4 օրը արդեն երկրի վարչապետն է վարում ու շատ ուրախալի փաստ է դա, որ գնալով ավելի ճանաչում կունենա հեծանվա սպորտը։ Ներկայացնեմ հեծանվային մարզաձևի կառուցվածքը, որ հեծանվային մարզաձևը ճանաչված է աշխարհում, գոյություն ունի մի ֆեդերացիա, համարվում է օլիմպիական մարզաձև և ընդհանուր առմամբ միջազգային ֆեդերացիայի կողմից ճանաչված է Հայաստանում Հայաստանի հեծանվային մարզաձևի ֆեդերացիան, որը ներկայացնում ենք մենք։ Այդ ֆեդերացիայում ընդգրկված են հիմնականում երկու մարզադպրոց, դա Հայաստան մարզական միության օլիմպիական հերթափոխի մարզադպրոցն է և սպորտի և երիտասարդության նախարարության համանուն մարզադպրոցը, որոնք համալրված են պրոֆեսիոնալ մասնագետներով, որոնք զբաղվում են մանկապատանական սպորտով, ինչպես նաև զարգացնում են ընդհանուր առմամբ հեծանվային մարզաձևը։ Դուք հիմա այժմ գտնվում եք Երևանի հեծանվարապարակում, որտեղ զբաղվում են մարզիկները, պատանի մարզիկները, անցկացնում են իրենց ուսումնական պրոցեսը, իսկ մեր Եվրոպայի չեմպիոն Էդգար Ստեփանյանը պատրաստվում է աշխարհում գալիք ամսվա մեջ Ֆրանսիայում կայանալիք մեծահասակների աշխարհի գավաթին։ Ներկայացնեմ, որ ընդհանուր առմամբ Հայաստանում կա մեկ հեծանվային ֆեդերացիա, իսկ մնացած ֆեդերացիաները, ինչպես ընդունված է աշխարհում, այսինքն լեռնային հեծանի, մոնթան բայք և տարբեր մարզաձևերը ընդգրկվում են այդ ֆեդերացիայի դրոշի ներքո։ Հեծանի վարելիս պարտադիր պետք է օգտագործեն սաղավարտ, թե ինչպես պետք է երթևեկեն հեծանիվով, ինչպես պետք է անցնեն անցումները։ Այս շատ հաճախ տեսնում եմ, որ մեր մոտ կա պուրակներ տեղեր, որտեղ մարդիկ և հեծանվորդները բավականին շատ են, այսինքն սիրողական հեծանիվ քշողները։ Հինչ խոսք այսօր վարչապետի ամեն քայլից կախված է ընդհանուր առմամբ ժողովուրդի ինչ հետևություն են անում։ Ինչ խոսք, ես ինքս որպես մասնագետ շատ ուրախացա, որ տեսա վարչապետը հեծանիվով մեկնում էր աշխատանքի։ Ես գտնում եմ, որ ցանկացած մարզաձևում դա երեխան ինքն է ընտրում, սխալ է երեխային, եթե չի ուզում մի մարզաձև տանել, դա լինում է։ Ես ծնողներին ասում եմ, եթե այսինքն լինում է տնից երկու եղբայր են լինում, մեկը ուզում է, մեկը չի ուզում, բայց երկուսին բերում եմ, ես ասում եմ, որ պետք չի, մի բերեք այդ երեխային, որովհետև դա ճիշտ մոտեցում է իմ կարծիքով, եթե երեխան ինքը նախընտրում է լող կամ ֆուտբոլ, թե ատլետիկա, ավելի լավ է ինքը գնա դրանով զբաղվի, հեծանիվը չունի պատանիների աշխարհի առաջնություն։ Հեծանվային սպորտում մարզիկ իրեն կարող է դրսևորել Եվրոպայի կամ աշխարհի առաջնությունում առաջի անգամ 17-18 տարեկան հասակում, որը գիտեք մեր երկրում դա զինակոչի տարիք է։ Մենք հիմա ամեն ինչ անում ենք, որպեսզի գոնե մեր սպորտաձևին, դու մենք ըմբշամարտ չենք, մենք ծանրամարտ չենք, մենք բռնցքամարտ չենք, մենք ջյուդո չենք, մենք գոնե մի փոքր այդ հարցը պետք է քննարկվի, լինի թե վարչապետ, թե սովորական կամ քաղցարայող, հեծանի վարելը դա միանշանակ շատ լավ է, առաջինը մեզ մասնագիտական առումով, դա մեզ խթանա։